կարելի ասած, մինչև բոլոր կանոններով ուղղակի կարգալույծ անելու։ Եւ նաեւ այդ քահանային, ով որ մտել է թեմի վիճակի մեջ, Միքայել Սրբազանի վիճակի, այսինքն իր տարածք առանց իր թույլտվության եւ արարողություն արել, ծիսական արարողություն։ Երեկ կարծեմ սրբազաններ էին ներկա, սա ձեզ համար 4։ 4։ Դրանք են սրբազանների շարքին են, ովքեր որ արդեն իրենց դիրքորոշումը հայտնել էին, բայց մեր այսօր էլ արդեն ոչ թե դիրքորոշումը, այլ մեր սրբազանի խոսքով այս Սուրբ Խորանի առաջ իրենց հոգևոր մահկանացուն կնքեցին։ Ես նկատեցի, որ բոլոր պարագաները, որոնք նախատեսված են պատարագ մատուցելու համար, Շիրակի թեմի քահանաները դուրս էին բերել եւ որևէ պարագա չկար, իրենք էին կարծես իրենց հետ բերել։ Ինչ կասեք այս մասով, հատուկ էիք դուրս բերել, կամ ինչպես իմացան, որ պարագաները դուրս եք բերել։ Երեկ գիտեք, իրենք ստեղ էին, չէ՞, որ երբ մենք այդ ամեն ինչը տեղափոխում էինք, փակում էինք եւ կնքում էինք։ Հետեւաբար իմացել են։ Ազգային անվտանգության ծառայությունից որ բոլոր քահանաներին են մոտեցել, փորձել համոզել։ Չէ, չէ։ Իսկ ում են։ Միայն այն քահանաներին, որոնց, այո, այո, ոչ թե համոզում, այլ ասում են։ Հա, համոզել չէ։ Ուրեմն ոչ թե համոզում են, ժողովրդի մեջ, ապրես, ապրես, ճիշտ ես ասում։ Հիմա մարդ եկել է, ուզում է մտցնի այդ հոգևոր Ով այդ մեր մարդը։ Վարչապետը։ Ձեր վարչապետը այդ մարդը չի։ Այդ մարդը։ Դու չես տեսել, մեր ժողովուրդը տեսել է։ Ծուխը ձեզ փողը մեզ, ծուխը ձեզ փողը մեզ, դուք հետ եկել եք։ Դրա համար պետք է հոգևոր կյանքը արմատախիլ արվի։ Նզովյալ, գնա այն կողմ։ Ո՞վ է նզովյալ։ Կգնաս կտենաս հերթով ոնց են թաղում հարազատներից, գնա։ Ո՞ւմն են թաղում։ Գնա կտեսնես։ Գնա նզովյալ։ 50 հազարնոց թաղում անող։ Գնա ստեղից։ Գնա ստեղից։ 50 հազարնոց թաղում անող։ Ապա ցույց։ 100 հազարով կնուք անողներ, արա, դուք էդ եք։ Ինչ ոստիկանություն դուք քեզի տանի առաջին, արա։ Հանգիստ մի հատ։ Առաջինը դու քեզի քեզ տանի։ Կեղտոտ եք, ամենակեղտոտ նրանք Գնա ստեղից։ Տեր Նշան, դուք նաև նշել էիք, որ պատարագան Անիծյալ! Հոգևորականի վրա էր հարձակում, հետո մեր։ Հավաքեք դրան, դրա մեղքի է, դուք եք լրիվ այդ կործանվելու։ Մենք աշխարհական ենք, եկեղեցական ենք։ Ուրեմն բարի, Հիսուսը մտավ տաճարը ու նրանք ովքեր պղծել են հանես դուրս, գնա։ Դու ես եկել այստեղ, սա իմ տունն է, դու ես մտել այդտեղ։ Բարև քեզ առաքելական, Աստված թող բերի քո դեմը։ Դուք չփորձեք ստեղ հարցազրույց տալ։ Դավաճան։ Գնա այստեղից։ Դավաճան։ Գնա այստեղից։ Կկանչեք դեռ թաղումին ձերոնց։ Տեր Նշան։ Անունդ մի տուր։ Անունդ մի տուր։ Տեր Նշան, դուք նաև նշել էիք, որ պատարագան նման, ինչպես դուք ձևակերպեցիք, արարողությունից հետո լինելու է մաքրագործման արարողություն։ Դա ինչ է իրենից ներկայացնում եւ արդյոք Ես եմ ասել այդպիսի բան։ Շիրակի թեմից այդպիսի սրբագործման ինչ-որ արարողություն է լինելու Սուրբ Յոթերքում։ Նախատեսվում է նման բան այսօր։ Բաներ կա, հիմա չեմ կարող ասել։ Տեր Նշան, ով էր Այսօր չի կարող լինի, որ մաքրագործումը մենք չէ որ անենք, մեր եպիսկոպոսները պիտի անեն։ Լավ։ Տեր Նշան, այստեղ ով էր պատարագիչը հիմնական։ Այստեղի Մկրտիչ քահանա Մուշադյան, Արմավիրի թեմից Սուրբ Աստվածածին եկեղեցու քահանան է։ Իսկ նրա հետ փորձեցիք պատարագից հետո խոսել, հանդիպել։ Չէ, ես այստեղ չէի, ես իմ պատարագին էի։ Ես կանոնական պատարագ էի մատուցում իմ եկեղեցում։